Բիզնեսի պլանավորում, կազմակերպում, կառավարում և զարգացում։ Այս ամենի մասին տեղեկություն Արցախի սկսնակ բիզնեսմեններն ու բիզնեսվումանները արդեն կարող են ստանալ BSC բիզնես աջակցության կենտրոնի հիմնադիր տնօրեն Սամվել Գևորգյանի «Քո սեփական բիզնեսը Հայաստանում» գրքից, որում ներկայացված 200 օրինակները շահագրգռում են ընթերցողին չերկնչել և ոտք դնել բիզնես աշխարհ, ուղղորդում են այդ խիտ մրցակցային, երբեմն առանց խաղի կանոնների դաշտում հաջողությունների հասնելու ճանապարհին։ Հիմնական թիրախը այն մարդիկ են, ովքեր ցանկություն ունեն սկսել իրենց սեփական բիզնեսը, ինչպես նաև այն մարդիկ, ովքեր արդեն սկսել են իրենց սեփական բիզնեսը, ուղղակի ուզում են խնդիրներ լուծեն իրենց բիզնեսը ավելի լավ կառավարելու, զարգացնելու ուղղությամբ։ Արցախի երիտասարդ գիտնականների և մասնագետների միավորում հասարակական կազմակերպության աջակցությամբ 3 տեղի ունեցավ «Քո սեփական բիզնեսը Հայաստանում» գրքի արցախյան շնորհանդեսը։ Օգտվելով առիթից, հեղինակը նաև իր փորձով կիսվեց ներկաների հետ։ Վերջիներից թվում էին ինչպես բիզնես աշխարհի նորեկներ, այնպես էլ հնաբնակներ։ Նրանցից յուրաքանչյուրի համար էր գիտելիքի առումով ամեն նորը կարող է շարժիչ ուժ և նոր ծրագրերի հիմք հանդիսանալ։ Ամեն օր տասնյակ մարդիկ, երիտասարդներ, տարբեր տարիքային խմբեր, անընդհատ նույն հարցն են տալիս, ինչ բիզնես կարելի է սկսել, ինչպիսի բիզնես կարելի է սկսել։ Մարդը եթե որոշում է կայացնում սկսի իր սեփական բիզնեսը, հերթական տրամաբանական գլուխներով, ինչպես գրանցել, ինչպես բիզնես պլան գրել, ինչպես բիզնես մոդել է կառուցել, մարքեթինգային պլան է գրել, այդպես տրամաբանորեն շարունակվում է մինչև վերջ։ 21-րդ դարում ՏՏ ոլորտի զարգացմանը զուգահեռ փոխվել են նաև բիզնեսի խաղի կանոնները, որոնց ծանոթ լինելը բխում է հենց խաղացողների շահերից։ Բոլորի համար էլ հաջողված բիզնես ունենալու գլխավոր նախապայմաններից է մարքեթինգը, որի գրագետ կազմակերպման դեպքում գործարարը մի շարք առավելություններ է ձեռք բերում մրցակիցների նկատմամբ։ Պլանավորելուց, կազմակերպելուց եւ կառավարելուց զատ նաև պետք է բիզնեսը այսօրվա պայմաններում զարգանա եւ լրացուցիչ գլուխներ են ավելացել բանակցությունների վերաբերյալ, վաճառքների վերաբերյալ, թվային մարքեթինգի վերաբերյալ այդ նոր գլխում, որը ասենք ձեռներեցներին սկսնակ եւ գործող ձեռներեցներին կօգնի ավելի հեշտ կառավարել իրենց բիզնեսը։ Հայաստանում և Արցախում բիզնես ոլորտում, այո, խնդիրներ կան, դա չի ժխտում նաև գրքի հեղինակը, ով իր աշխատության մեջ կոտրելով կարծրատիպերը փորձել է շեշտը դնել ոչ թե խնդիրների, այլ դրանց լուծումների վրա։ Արցախում, Հայաստանում խնդիրների տեսանկյունից նույն դաշտում են մոտավորապես, ասենք մեծ տարբերություններ չկան, բայց ես ձգտում եմ եւ գրքում հենց այդ գաղափարն է դրված, խնդիրներին ուշադրություն չդարձնել, շեշտը դնել հնարավորությունների վրա, շեշտը դնել խնդիրների լուծման վրա, շեշտը դնել խոչընդոտների հաղթահարման վրա։ Դեռ խնդիրները ամենուրեք կան։ Հոլանդիայում էլ կա խնդիրներ, Գերմանիայում էլ կա, Ամերիկայում էլ կա, տարբեր տեսակի խնդիրներ են, բայց կարևորը որպեսզի կարողանաս այդ խնդիրները հաղթահարել։ Այսօր Արցախում բիզնեսով զբաղվողների շարքում կարող ենք տեսնել նաև երիտասարդ տղաների ու աղջիկների, ովքեր համարձակորեն կյանքի են կոչում իրենց գաղափարները։ Սամվել Գևորգյանը ոլորտով հետաքրքրվողներին խորհուրդներ տալու հարցում պատրաստակամ է։ Կարևորը, որ յուրաքանչյուր մարդ մրցակցի ինքն իր հետ, իսկ ինքն իր համար սահմաններ դնի, ինքն իր համար նպատակներ դնի ու հասնի այդ նպատակներին։ Երբեք չվախեն այդ խոչընդոտներից, երբեք չվախեն ինչ-որ սահմանափակումներից, հավատա իր հնարավորություններին, իր ամբողջ պոտենցիալ ուժը հայտնաբերի, որտեղ ամեն մարդ իր մեջ առաջնորդման ուրեմն տարբեր մոտեցումներ ունի։ Ուղղակի մնում է բացահայտել այդ առաջնորդությունը, հա։ Շնորհանդեսի ընթացքում հնչած ամենատարբեր կարծիքներից վիճակահարույցը թերևս փողը որպես գլխավոր նախապայման բիզնես սկսելու համար միտքն էր։ Խնդրո առարկայի վերաբերյալ տնտեսագետն է մեկնաբանում։ Բազմաթիվ հաջողակ բիզնեսների օրինակներ կան, որոնք հենց փողից չեն սկսել, այսինքն միշտ ամեն ինչ չէ, որ հիմքը պետք է դնել փողը, կա գաղափար եւ կա այդ գաղափարը իրագործելու ցանկություն։ Սա պետք է լինի այն բիզնեսների հիմնաքարը եւ այն գործարարների մոտ, ովքեր որ ցանկություն են ուզում սկսել բիզնեսը։ Յուրաքանչյուրիս մոտ կա թաքնված, այսպես ասած, ներուժ եւ այդ ներուժը պետք է մենք օգտագործենք։ Ամեն մեկից մոտ կա հաստատ մի գաղափար, մի ունակություն, որը մենք չենք օգտագործում։ Բիզնես աշխարհ մուտք գործելու գաղափարը գրեթե բոլորի համար գայթակղիչ է, հաշվի առնելով շահութաբերության հեռանկարը։ Սակայն ոչ բոլորին է բախտը ժպտում, իսկ ավելի ճիշտ կլինի ասել, ոչ բոլորն են կարողանում այդ փորձություններով հարուստ աշխարհում գոյատևել։ Իսկ հաղթում է նա, ով ավելի համբերատար է, ավելի մոտիվացված է, ավելի բան իմաց է։